Նրացավ ինքնաբացար կայտնելու վերջնաժամկետով, Քերեն հրաժարվել ազգային ժողովի մանդատներից։ Շնորհավորանքներ Նիկոլ Փաշինյանին ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղարը ուղերձը հղել։ Ինչ են խոսել Պուտին ու Ալիևը մոսկովյան հանդիպան ժամանակ, մանրամասնում է Արտյոմ Երկանյանը։ Արդյոք կդադարեցվի ամերիկյան օգնությունը Ադրբեջանին սենատոր Բոբ Մենենդեսի նախաձեռնությունը։ Լավրովը բողոքում է Միացյալ Նահանգներից Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարությունը։ Թուրքիայի հերթական սադրիչ նախաձեռնությունը մակն այսօր անվտանգության խորհրդի նիստ է հրավիրում։ Ծեծկրտուք ուղիղ եթերում սկանդալային հաղորդում մոլդովացի նախկին պաշտոնյաների մասնակցությամբ։ Կորոնավիրուսը կարող է ավելի վտանգավոր դառնալ Թեդրոս Գեբրեյեսուսը նորի հայտ եկող շտամների մասին։ Հայաստանում երեկ կատարվել է 4875 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 220 նոր դեպք։ Արմեն Չարչյանը գրավով ազատվեց կալանքից, դատարանը բավարարել է նրա պաշտպանների միջնորդությունը։ Բարի երեկո, հորիզոնը շարունակում է աշխատանք։ Այսօր ժամը 18-ին դրացավ ազգային ժողովի պատգամավորական մանդատից հրաժարվելու վերջնաժամկետը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովից հայտնում են, որ ինքնաբացարկի դիմումներ են ներկայացրել և ազգային ժողովի պատգամավորական մանդատից հրաժարվել խորհրդարան անցած քաղաքական ուժերի մի քանի ներկայացուցիչներ։ Նրանք են քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից Լիլիթ Մակունց, Սուրեն Պապիկյան, Արայք Հարությունյան, Նիկոլ Փաշինյան, Անահիտ Ավանեսյան, Ռոմանոս Պետրոսյան, Հովանես Հարությունյան, Հակոբ Սիմիդյան, Գնել Սանոսյան, Համբարձում Մաթևոսյան, Դիանա Գասպարյան, Դավիթ Գևորքյան, Նարեկ Մկրտչյան, Արամ Խաչատրյան, Արարատ Միրզոյան, Արմեն Փամբուխչյան, Արարատ Գրիգորյան։ Հայաստան Դաշինքից Ռոբերտ Քոչարյան, Մարիաննա Եփրեմյան, Ալեքսանդր Խաչատուրյան։ Ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղար Լուիզ Մուշիկիվա բոն շնորհավորել է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին ընտրություններում հաղթանակի կապակցությամբ։ Ուղերձում մասնավորապես ասվում է. ամիսներ շարունակ Հայաստանը դիմակայում է նշանակալի մարտահրավերների, մասնավորապես անվտանգային առումով։ Այդ կապակցությամբ ցանկանում եմ ձեզ վերահաստատել ֆրանկոֆոն համայնքի ամբողջ համերաշխությունը, հատկապես հայկական այն ընտանիքներին, որոնք սպասում են ռազմագերիների, անհետ կորածների, ինչպես նաև հակամարտության զոհերի մարմինների վերադարձին։ Ամերիկացի հեղինակավոր սենատոր Բոբ Մենենդեսը բարձրացրել է 907 ուղումը վերականգնելու հարցը։ Խոսքը Միացյալ Նահանգների ազատության ակտի այն ուղման մասին է, որը արգելում է Ադրբեջանին ռազմական օգնության տրամադրումը։ Մենենդեսը հարցը բարձրացրել է հատկապես Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ագրեսիայի ֆոնին, սենատում հայտարարելով, որ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի ֆիզիկական տարածք։ 907 բանաձևի վերականգնման անհրաժեշտության և Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների մասին Բոբ Մենենդեսը խոսել է Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, երբ նրա նախագահությամբ լսումներ էին անցկացվում։ Առիթը պետք քարտուղարի, Եվրոպայի և Եվրասիայի հարցերով տեղակալի պաշտոնում Քերեն Դոնֆրայդի թեկնածության հաստատումներ։ Եվ հենց նրան ուղված խոսքում էլ Մենենդեսը հերթական անգամ մտահոգություն է արտահայտել ազատության ակտի 907-րդ ուղումից հրաժարվելու որոշման առնչությամբ և դրա վերականգնման անհրաժեշտությունը շեշտադրել։ Իսկ հիմնավորումներից մեկը Ադրբեջանի Հայաստանի Հանրապետության սահմանի նկատմամբ գործողություններն են։ Ադրբեջանն այժմ սահմանային վեճի արդյունքում ներխուժել է Հայաստանի ֆիզիկական տարածք, և ես կարծում եմ, նրանք կշարունակեն իրենց ագրեսիվ վարքագիծը, քանի դեռ հստակ ուղեր չեն ստացել այն մասին, որ դա անընդունելի է։ Դոնֆրայդը արձագանքել է դրան մոտենալով դիվանագիտական զգուշավորությամբ։ Նա հայտարարել է, թե եթե այդ տեղեկությունը հաստատվի, ապա ինքն այդ հարցով կհամագործակցի Մենենդեսի և Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի հետ։ Խիստ անհրաժեշտ է վստահ լինել, որ ցանկացած աջակցություն, որը մենք տրամադրում ենք Ադրբեջանին, որևէ կերպ չի խաթարում ուժերի հավասարակշռությունը, և որ մենք հանձնարու ենք Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորմանը։ Ընդամենը մի քանի օր առաջ դարձյալ հանձնաժողովում Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության տնօրեն Սամանտա Փաուերին էր Մենենդեսը մտահոգություն հայտնել Հայաստանին առնչվող հարցի կապակցությամբ։ Ես խիստ մտահոգված եմ Հայաստանի դեմ Թուրքիայի ու Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով տեղահանվածներին տրամադրվող հումանիտար օգնության չափով, այն շատ քիչ է։ Դրա համար սենատորը նշել էր, որ կցանկանար այդ հարցը քննարկել Փաուերի հետ։ Քրիստիանա Գուլյան, Հորիզոն։
Москвայում ու Բաքվում շարունակում են քննարկել Վլադիմիր Պուտինի եւ Իլհամ Ալիևի Կրեմլում կայացած հանդիպման արդյունքները։ Մամուլ են թափանցել հանդիպման մասին որոշ տեղեկություններ։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, ինչ նոր բան է պարզվել հանդիպման բովանդակության մասին։ Մոսկովյան հեղինակավոր Կոմերսանտ Թերթը, ՎԿ-ի կոչելով սեփական տեղեկացված աղբյուրները, գրում է, որ Ալիևը Պուտինին բողոքել է Ֆրանսիայից եւ Եվրամիությունից, հայտարարելով, որ նա զայրացած է Եվրամիության փորձերից միջնորդի դերը ստանձնելու։ Այսինքն Ալիևը փորձում է համոզել Ալիևը Պուտինին, որ Եվրամիությունը եւ կոնկրետ Ֆրանսիան բացասական դեր են խաղում այժմ Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցում, քանի որ ոգևորում են հայերին եւ հայերը համարձակվում են նոր պահանջներ դնել, որոնք ի վերջո կնշանակեն, որ այդ երկրակողմ համաձայնագիրը կտապալվի։ Պարբերականը գրում է, որ Բաքվի տեսակետով, կարծիքով այդ համաձայնագիրը, տապալման վտանգի առջև է հենց Ֆրանսիայի եւ ընդհանուր առմամբ Եվրամիության կեցվածքի պատճառով, քանի որ նրանք, այսպես ասած, ոգևորում են հայերին եւ հայերը հենց նրանցից են ստանում այդ, այսպես ասած, ուժը։ Մասնավորապես Ալիևին զայրացրել է Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելի Երևանում արած հայտարարությունը, իհեսնեմ նա ասել է, որ անհրաժեշտ է անդրադառնալ նաև Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդրին եւ որ Եվրամիությունը պատրաստ է ստանձնել այդ նաև միջնորդի դերը եւ նպաստել այդ հարցի լուծմանը։ Պարբերականը նաև գրում է, որ կարգավիճակի հարցի բարձրացնելը դա մեջբերում է մուտքի տոմս է Փարիզի համար, հարավային Կովկաս, որտեղից Փարիզը փաստորեն, որի տարածքը Փարիզը լքել է նոյեմբերյան այդ համաձայնագրի ստորագրման արդյունքում։ Եվ նաև կրկին ՎԿ-ի կոչելով նույն աղբյուրը, Թերթը գրում է, որ Փարիզը եւ Եվրամիությունը փորձեն անում հասնել նրան, որ վերանայվի այդ երկրակողմ բանաձևը, որը այժմ գործում է։ Մոռանալով, որ իրականում միշտ գործել է հինգակողմ բանաձև 3+2, այսինքն 3 միջնորդ եւ 2 կողմ, եւ Ռուսաստանը երբեք փորձ չի արել վերանայել այս մոտեցումը, լինելով այդ 3 համանախագահներից մեկը։ Ավելին, Կոմերսանտը փորձում է ապացուցել, որ Ֆրանսիան կողմնակալ է եւ ամբիոն է տրամադրում քաղաքագետ Սերգեյ Ուտկինին, որը նշում է, որ Ֆրանսիայի իշխանությունների համար չափազանց կարևոր է Ֆրանսիայի հայ համայնքը, քանի որ շուտով 2022 թվականի գարնանը նախագահական ընտրությունն է։ Եվ այս հոդվածի հեղինակ Սերգեյ Ստրոկանյա չի էլ թաքցնում, որ իր այս ինֆորմացիայի աղբյուրը Ադրբեջանում է, իսկ Ստրոկանյա հայտնի է Ադրբեջանի իշխանությունների հետ իր սերտ կապերով։ Համենայն դեպս նա շատ հաճախ է մեկնաբանում տարածաշրջանում իրավիճակը ադրբեջանական իշխանամետ լրատվամիջոցների։ Բացի այդ, պետք է նշեմ նաև, որ Կոմերսանտը հազվադեպ է իրեն թույլ տալիս գնահատականներ, որոնք համաձայնեցված չեն ղեկավարության հետ։ Այդ իմաստով կարծում եմ, այս հոդվածի հրապարակումը պատահական չէ։ Պարտադիր չէ, որ անեն համաձայնեցված լինել հենց Կրեմլի հետ, բայց ինչ որ ուժային կենտրոններից մեկից հաստատ արտոնություն այսպիսի հոդվածի համար, կարծում եմ, ստացվել է։ Հարցում այս խնդրին այսօր անդրադարձել է նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա ինչ է շտադրումներ արել եւ ինչպես է արձագանքել։ Այո, Պեսկովը հայտարարել է, որ թեև կարգավորման հարցում որևէ բացասական, որևէ խնդիր կարծես լուրջ չի առաջանում, Ռուսաստանը ամենևին էլ դեմ չէ, որ Եվրամիությունը, Ֆրանսիան, Եվրամիության այլ անդամները մասնակցություն ունենային այդ գործընթացում, քանի որ եթե խոսքը գնում է եղած պայմանավորվածությունների իմպլեմենտացիայի մասին, ցանկացած երկրի դրական մասնակցությունը կարելի է միայն ողջունել։ Այսպիսով Պեսկովը հերքում է այն, ինչի մասին գրում է Կոմերսանտ Թերթը, նշելով, որ որևէ խնդիր Մոսկվան չի տեսնում Փարիզի այս ակտիվության մեջ։ Այդ մասին նաև վկայում է 3 Ռուսաստանի արտգործնախարարությունում Մինսկի խմբի մյուս 2 համանախագահների հետ տեղի ունեցած հանդիպումը։ 2 ամերիկացի եւ ֆրանսիացի համանախագահներին ընդունել է Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ
Андрей Руденкон. Այսինքն Մոսկվան ամենևին էլ դեմ չէ, որ եւ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան ունենան իրենց մասնակցությունը այս գործընթացին, գործընթացներին, ավելին հիշեցնեմ, որ Վլադիմիր Պուտինը ինքն էլ երբեք չի բացառել, նույնիսկ հաստատել է, որ կարգավիճակի հարցը ուշ թե շուտ օրակարգային պետք է դառնա եւ այդ իմաստով նրա ու Շարլ Միշելի հայտարարությունների միջև որևէ հակասություն չկա։ Շնորհակալություն արդյոք։ Թողարկում ենք շարունակենք դադարից հետո եւ կանդրադառնանք այս թեմաներին։ Լավրովը բողոքում է Միացյալ Նահանգներից Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարությունը։ Թուրքիայի հերթական սադրիչ նախաձեռնությունը մակն այսօր անվտանգության խորհրդի նիստ է հրավիրում։ Ծեցկրտուկ ուղիղ եթերում սկանդալային հաղորդում մոլդովացի նախկին պաշտոնյաների մասնակցությամբ։ Կորոնավիրուսը կարող է ավելի վտանգավոր դառնալ Թեդրոս Գեբրեյեսուսը նորի հայտ եկող շտամների մասին։ Հայաստանում երեկ կատարվել է 4875 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 220 նոր դեպք։ Արմեն Չարչյանը գրավով ազատվեց կալանքից, դատարանը բավարարել է նրա պաշտպանների միջնորդությունը։ Շարունակում ենք թողարկումը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել, թե Միացյալ Նահանգները վերջին տարիներին հրահրել է Ռուսաստանի հետ հարաբերությունների աննախադեպ վատարացում, բայց Մոսկվան մտադիր է վճռականորեն դիմակայել Վաշինգտոնի ճնշմանը։ Ըստ Լավրովի, երկկողմ հարաբերությունները հասել են դիմակայության վտանգավոր գծի, բացի այդ, Ռուսաստանը ենթարկվում է համակարգային ճնշման։ Վաշինգտոնի նման գիծը կոպտորեն խախտելով միջազգային իրավունքը կշարունակի բախվել հաստատուն դիմակայության Ռուսաստանի Դաշնության օրինակ ական շահերը պաշտպանելու համատեքստում, ասել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը։ Սրանով հանդերձ Լավրովը ասել է, որ հունիսի 16-ին Ժնևում Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահների միջև կայացած հանդիպումը մի շարք ոլորտներում երկխոսության որոշակի հնարավորություններ է բացում։ Թուրքիայի սադրի չերթական քայլը միջազգային աղմուկի առաջացել այն բանից հետո, երբ երեք հյուսիսային Կիպրոս մեկնած Թուրքիայի նախագահն ու հյուսիսային Կիպրոսի ղեկավարը հայտարարել են, որ բացվում է 74 թվականի պատերազմից ի վեր փակ համարվող կիպրական Վարշավա-Վարոշաշրջանը։ Մակն այսօր անվտանգության խորհրդի նիստ է հրավիրում։ Հյուսիսային Կիպրոսի իշխանությունները երեկ հայտարարեցին, որ բացում են Ֆամագուստա քաղաքի Չեզոկ գոտի համարվող Վարոշաշրջանը։ Ռազմականացված այդ գոտին փակ է 1974 թվականից, երբ թուրքական ուժերը ներխուժեցին Կիպրոս։ Լքված շրջանն անմարդաբնակ է եւ այնտեղ մուտքը արգելված է տարիներ շարունակ։ Բայց դեռ 2020-ի նոյեմբերին թուրքական հսկողության տակ գտնվող Հյուսիսային Կիպրոսի ինքնարչակ հանրապետության ղեկավարները բացեցին այդ շրջանը մեկօրյա այցելությունների համար։ Իսկ երեկ շաբթի օրը Թուրքիայի նախագահի հետ մեկտեղ թուրք-կիպրացիների ղեկավար Էրսին Թաթարը հայտարարեց, որ այդ շրջանը կապառազմականացվի, իր խոսքով պոտենցիալ տերերին, այսպես ասած, վերադարձնելու հիմնավորմամբ։ Թուրքիայի նախագահն էլ զերծ չմնաց սադրիչ քայլերի մասին հայտարարություն անելուց, Վարոշաշրջանին տալով թուրքական անվանումը։ Մարաշում նոր դարաշրջան կսկսվի, որը բոլորին օգուտ կբերի։ Կիպրացի հույները միանգամից մտահոգություն արտահայտեցին, նշելով, որ այդ շրջանի կարգավիճակի փոփոխությունը վկայում է, որ Թուրքիան ցանկանում է յուրացնել այն։ Կիպրոսի նախագահը այդ քայլը ապօրինի եւ անթույլատրելի համարեց։ Ես ուզում եմ լուրջ ուղեր ցղել պարոն Էրդողանին եւ տեղի իր վստահված անձանց, որ Թուրքիայի անընդունելի գործողությունները եւ պահանջները չպետք է ընդունվեն։ Դրան հետևեց Հունաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, նշելով, որ լրջորեն դատապարտում է այդ քայլը։ Թուրքիայի հերթական սադրիչ այս քայլերի առնչությամբ քննադատող հայտարարություններ արեցին Եվրամիությունը, Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ռուսաստանը։ Միակողմանի որոշումը, որի մասին հայտարարեցին նախագահ Էրդողանն ու Թաթարը, կղզում լարվածությունն ավելացնելու ռիսկ է ստեղծում եւ կասկածի տակ առնում կիպրական խնդրի կարգավորման հարցով համակողմանի բանակցությունների վերադարձը։ Միացյալ Նահանգներն արձագանքել է պետքարտուղարի մակարդակով Թվիթերյան գրառմամբ։ Մենք դատապարտում ենք Կիպրոսի թուրքերի Վարոշայի մի հատվածը վերահսկողության տակ վերցնելու որոշումը, որն անհամատեղելի է ՄԱԿ-ի բանաձևերի հետ, անընդունելի է եւ անհամատեղելի կարգավորման բանակցությունները վերսկսելու նախկին պարտավորությունների հետ։ Ռուսաստանը եւս արձագանքել է հարցին։ Կիպրոսի իր պաշտոնակցի հետ հեռախոսազրույցում Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը նշել է, որ անհրաժեշտ է ձեռնպահ մնալ ցանկացած քայլից, որը կբերի իրավիճակի ապակայունացման եւ լրացուցիչ խոչընդոտներ կստեղծի Կիպրոսի խնդրի լուծման որոնման համար։ Նա նաեւ շեշտել է ՄԱԿ-ի բանաձևերի իրականացման անհրաժեշտությունը։ ՄԱԿ-ի ընդունած բանաձևերով պահանջ է դրվում Վարոշաշրջանը հանձնել ՄԱԿ-ի կառավարմանը եւ թույլ տալ մարդկանց վերադառնալ իրենց տները։ Նաեւ Կիպրոսում երկու գոտի ունեցող երկամայն
համայնքային դաշնություն ստեղծել հունական ու թուրքական համայնքների միջև ուղիղ բանակցությունների միջոցով։ Վարոշայի շուրջ իրադարձությունները այսօր կքննարկվեն ՄԱԿ-ում անվտանգության խորհրդի հատուկ նիստում։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Մոլդովայի ներքին գործերի նախկին փոխնախարար Գենադի Կոսովանը եւ նախագահ Մայա Սանդուի նախկին խորհրդական Սերգեյ Տոֆիլատը հեռուստաշոուի ժամանակ կռվի են բռնվել, ինչի հետևանքով Կոսովանը կորցրել է գիտակցությունը։ Ուղիղ եթերի ժամանակ նախկին փոխնախարարը ջուր է լցրել իր ընդդիմախոսի վրա, ինչինի պատասխան բրունցքի հարված է ստացել եւ կորցրել գիտակցությունը։ Ավելի ուշ ծրագրի հաղորդավար Դմիտրի Միշինը լուսանկար է հրապարակել, որտեղ քաղաքական գործիչները միմյանց ձեռք են սեղմում եւ նշել է, որ միջադեպը կարգավորվել է։ Չինաստանի կենտրոնական հատվածում տեղատարապանձրևների հետևանքով ջրհեղեղ է առաջացել, 25 մարդ է մահացել։ Չենչժոու քաղաքում հեղեղվել է մետրոն, մարդիկ փակված են մնացել վագոններում, ջուրը լցվել է նաև վագոնները, որտեղ մարդիկ ստիպած են եղել կանգնել նստարաններին, որպեսզի չխեղդվեն։ Փողոցները գետերի են վերածվել, Հենան նահանգում ընդհանրապես զանգվածային տարհանումներ են։ Աշխարհում կարող է կորոնավիրուսի նոր շտամ հայտնվել, որն ավելի վտանգավոր կլինի, քան դելտա տարբերակը, հայտարարել է առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն Թեդրոս Գեբրեյեսուսը։ Նա նշել է, թե որքան շատ տարածվի կորոնավիրուսը, այնքան դրա ավելի շատ տարբերակներ կհայտնվեն, ավելի վտանգավոր դառնալու ներուժով, քան դելտան, որը այժմ այդքան վնաս է հասցնում։ Եվ որքան շատ տարբերակներ լինեն, այնքան բարձր է հավանականությունը, որ դրանցից մեկը պատվաստանյութերի ազդեցությանը չի ենթարկվի։ Հայաստանում 3 կատարվել է 4875 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 220 նոր դեպք, ինչը կազմում է թեստավորվածների 4.5%-ը, ունենք 56 առողջացած եւ 1 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 3665 պացիենտ։ Ընդհանուր իրավասության դատարանը Վահե Միսակյանի նախագահությամբ բավարարել է Իզմիրլյան վշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանի կալանքը գրավով փոխելու մասին պաշտպանական կողմի միջնորդությունը։ Չարչյանը կալանքից ազատվել է 15 միլիոն դրամ գրավով եւ չհեռանալու մասին ստորագրությամբ։ Հիշեցնենք, երեկվանիստին պետական մեղադրողն առարկել էր միջնորդության դեմ, պնդելով, որ դատարանը պետք է անփոփոխ թողնի խափանման միջոց կալանքը, քանի որ առկա է գործով անցնող վկաների վրա ազդեցություն ունենալու վտանգը։ Հիշեցնենք նաեւ, որ Չարչյանին մեղադրանքի առաջադրվել ընտրողի կամքի ազատ իրականացմանը խոչընդոտելու հատկանիշով։ Մեղադրյալ Արմեն Գերասիմի Չարչյանի նկատմամբ որպես խափանմիջոց կիրառված կալանավորումը փոխել եւ որպես խափանմիջոց ընդդել գրավ եւ ստորագրություն չհեռանալու մասին։ Գրավի չափ սահմանել ավազագույն աշխատավարձի 15,000-ի 15 միլիոն դրամի չափով։ Գրավի եւ ստորագրություն չհեռանալու մասին խափանմիջոցների կիրառման համար առայժմ գործողությունների կատարելուց հետո մեղադրյալ Արմեն Գերասիմի Չարչյանին անապող ազատ արձակել կալանքից։ Գրավի գումարի ենթակայ վճարման Երևան քաղաքի ընդհանրության դատարանը արտաբյուջետային 900-013-298-014 դեպոզիտ հաշվին որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանության վերակնիչ քրեական դատարան ստանալուց հետո 10-օրյա ժամկետում։ Քնչական կոմիտեի տեղեկացնում են, որ այսօր վաղարավոտյան ժամը 4:30-ի սահմաններում կրակոցներ են հնչել Գյումրիի Պարոնյան փողոցի բնակարաններից մեկում, ըստ հաղորդագրության հրազենով զինված դիմակավորված անձը ննջասենյակի պատուհանով մուտք է գործել տուն, արթնացրել քնածամուսիներին, հրազենից սպառնալիքով նրանցից պահանջել գումար եւ ոսկեղեն, ապա հապշտակելով տանտիրոջ կողմից ներկայացված գումարը կրակել է վերջինիս ոտքին ու դիմել փախուստի, իսկ տանտերը մարմնական վնասվածքով տեղափոխվել է բժշկական կենտրոն։ Այսքանը կանդիպենք հորիզոնի գլխավոր թողարկմանը ժամը 22-ին առայժմ։
օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.